منیس کسی لیج آزاد کرده بود. Համոշտ ենք դուք տեսնում եք նաև դատավարության ընթացքում ինչ է կատարվում։ Դատավարության ընթացքում երբ խոսում ես քրեական հետապնդման մարմինների թերությունների մասին, անմիջապես դատավորը հակադարձում է։ Դատավորը իրավունքի շահի պաշտպանության տեսակունից նա պետք է ներկայացնի դատականության ընթացքում իրավունքի շահը։ Բանը հասնում է նրան, որ հարց է տալիս, մենք ինչ ենք ներկայացնելու, որ դժողի իրավահաջորդները չէին ներկայացնելու։ Ով կարող էր ասել, թե ձեզանից յուրաքանչյուրը կամ որևէ մեկը ինչ ասելիք ունի դատարանի։ Դա մի հարցադրում էր, որը որ ինքնին ոչ պատասխան ուներ, կամ եթե պատասխան էլ ուներ, ապա անհասկանալի պատասխան պետք է լիներ։ Դրա համար ես պատասխանեցի, որ բախտագուշակ չեմ, ես որոշեմ, թե դահլիճում նստած դժողի իրավաճորդները ինչ կարող են ասել, որ ես ասել եմ կամ չեմ ասել։ Այս շղթայում, որ նայում ենք, դիտարկում ենք, հարցը մեկ բանի է, եզրակացությունը մեկ բանի է հանգում, որ նպատակային դատակրնությունը տարան դռնփակ անելու, որովհետև դռնփակ անելու ժամանակ չի լինելու, չի լսվելու, հանրությունը տեղյակ չի լինելու այն փաստական հանգամանքների, ինչ որ այսօր ուղիղ եթերով կամ եւ այլ հաղորդումը ներկայացումը հանրությանը, դարձյալ դռնփակ բանակցությունները, երկիրը սովոր արդեն այդ վիճակի։ Դրա համար այսօր արդեն ունենք էթնիկ Ղարաբաղի հայտնություն, այս անհայտության, այս դռնփակ լինելու պայմաններում։ Այս նույն բանը շարունակությունը սա է։ Մենք արդեն փաստ ունենք, մենք հիմա կգնանք խորհրդակցենք, թե ինչ ենք անելու, այդպես չի, որ ոչինչ չենք անելու։ Անցավ այդ ժամանակները, որ Հայաստանում բացարձակ իշխանության է միայն նիկոլիզմը, հիմա գալիս է նաև ծնողների իշխանության ժամանակը։ Նիկոլ, տղա ես, դիմացիր։